Sem nae vor meng amenevinel cheng karogh negativ artahetvel Irani islamakan hanrapetutyan taratskov ait kapughinere zargasnelu veraberyal vorovetev nakh Irane mes hamar mer harevan yev barekam yerkirne yev yekorta da yerku yerkerneri inknishkhan hanrapetutyunneri harts e yev esteg Hayastani hanrapetutyuna voreve դիտողություն նկատառում ունենալ չի կարող եւ կարող է միայն հաջողություններ մաղթել տրանսպորտային հետագա ինֆրաստրուկտուրաների զարգացման գործում։ Բայց շատ կարեւոր է հասկանալ, թե այս նախագծի վերաբերյալ ինչ նկատառումներ ունեն այլ երկրներ։ Այս քարտեզը նաեւ նորից վերադառնանք, ինչ է մտածում իմ տպավորությամբ կամ վերլուծությամբ Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսաստանի դաշնությունը իհարկե տարանցիկ ուղիները հասկանալիորեն իրենք շատ էական եւ տնտեսական եւ քաղաքական նշանակություն ունեն, այդ թվում արտաքին քաղաքական նշանակություն։ Եվ Ռուսաստանի դաշնությունը կարող է ունենալ մտահոգություն, որ այդ ամբողջ հոսքերը այս տարածքով անցնել իր համար կարող է լինել ընդունելի, եթե ինքը շարունակի Voroshaki ազդեցություն ունենալ այդ հոսքերի կառավարման վրա։ Ինչ չափի ազդեցություն էական չէ, եւ սա էլ է գործոն, որը մենք պետք է հաշվի առնենք եւ սա նույնպես պետք է մտքում ունենալ։ Ինչ են ուզում արևմտյան մեր մի շարք երկրներ, գործընկերներ իմ տպավորությամբ։ Իմ տպավորությամբ նրանք հասկանալի է, որ այս ճանապարհը ըստ էության Գոնե առայժմ լավատեսության ոչ մի հիմք չի տալիս, բայց նրանց համար խնդրահարույց է, նրանք չեն ուզում, որ հոսքերը հիմնականում հոսեն Իրանի իսլամական հանրապետության տարածքով հարաբերությունների մի շարք հանգավանքների պատճառով։ Սա էլ է գործոն, որը պետք է ուղղակի մտքում ունենա։ Ինչ է ուզում Իրանի իսլամական հանրապետությունը։ Իրանի իսլամական հանրապետությունը այն քիչ երկրներից է, որ հստակ աջակցություն է ցուցաբերում խաղաղության խաչմերուկ նախագծին։ Եվ եթե կողքից շատերը կարող են խաղաղության խաչմերուկ նախագիծը մրցակից համարել Իրանի իսլամական հանրապետության տարածքով կապուղիներին, ահա այստեղ է, որ ես նորից պետք է խնդրեմ նայել այս քարտեզին եւ այս մասշտաբներին, որովհետեւ պատկերացրեք, ահա այս մասշտաբը Եվ ահա թեկուս այս մասշտաբը։ Նկատի ունեմ, որ այն հոսքերը, որոնց մասին մենք խոսում ենք, ոչ միայն բավարար են, այլև նրանք նույնիսկ շատ են մեր տարածաշրջանի, Վրաստանի, Ադրբեջանի, Իրանի իսլամական հանրապետության եւ Թուրքիայի կապուղիները ծանրաբեռնելով, որովհետեւ օբյեկտիվորեն դեռ շատ ժամանակ կպահանջվի, որպեսզի մեր տարածաշրջանը կարողանա սպասարկել այն հոսքերը, որոնք գոյանում են, ընդ որում խնդրում եմ եկեք հիշենք նաև տնտեսական բնականոն աճի մասին, որտեղ այդ հոսքերը նաև ավելանում են, ապրանքաշրջանառությունը ավելանում է, տնտեսությունը աճում է, եւ իհարկե այստեղ կարևոր է նաև Թուրքիայի եւ Վրաստանի դիրքորոշումները, Վրաստանը նույնպես խաղաղության խաչմերուկ նախագծի աջակից երկրներից է եւ ուզում եմ հիշեցնել, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը ես առաջին անգամ ներկայացրել եմ հենց Վրաստանում, Թբիլիսիում տեղի ունեցած Մետաքսի ճանապարհ համաժողովի ամենամյա կամ եթե ոչ ամենամյա բարբերաբար տեղի ունեցող համաժողովի ընթացքում Իս Թուրքիայի դիրքորոշումները կարող են համադրվել Հայաստանի դիրքորոշումների հետ հետևյալ նկատառումներով։ Ըստ էության խաղաղության խաչմերուկը կարող է ռեալ ինտեգրվել միջին միջանցքի հետ, որը Թուրքիայի արտաքին քաղաքական կարևորագույն թեմաներից մեկն է, եւ ըստ էության դա շատ բնականոն ինտեգրում է։ Այսինքն ես նկատի ունեմ, մենք ոչ թե նախագիծը ստեղծել ենք նկատի ունենալով, որ այն պետք է ինտեգրել միջին միջանցքի նախագծի հետ, այլ ինքը բնականորեն հենց բնական ճանապարհով ինտեգրվում է միջին միջանցքի նախագծի հետ, եւ բնական ճանապարհով միջալոց կարող է ինտեգրել նաեւ
միջանց ճանապարհ եւ գոտի Չինաստանի նախագծի հետ։ Հարգելի գործընկերներ, շատ կարևոր է, որ ես ցանկացա ուղղակի այս քննարկումների ընթառաջ ընդհանուր առմամբ ներկայացնել Խաղաղության խաչմերուկը իր